Քարորիայում տեղի ունեցել երկու կարևոր իրադարձություն, որոնք հիշարժան են եւ ոնց մասին արժի խոսել։ Դա նախ եւ առաջ ընտրական օրենսգրքի փոփոխությունների մասին համաձայնագիրն է, որը ուղղված է ընտրակերտության կրճատմանը, այսպես ասենք։ Եվ երկրորդը դա նորանշանակ վարչապետի մուտքն է ազգային ժողով կառավարության հարց ու պատասխանի ժամանակ։ Այսպես լսվում է։ Եվ այդ երկու իրադարձությունների մասին ես կուզենայի խոսել։ Առաջինը իհարկե համաձայնագիրն է, բոլորս կարծում եմ ընդունում ենք, որ մեծ հաջողություն է սա, իշխանություններին պարտադրվեց մի բան, որը անսպասելի էր և ոչ ոք չէր ակնկալում, որ նրանք կգնան այդ զիջումների, այդ պահանջին դիմադրելու պատմությունը բավականին մեծ է, երկարատև, երևի 10-ամյակից ավելի, 15 տարի այդ պահանջը դրված է, բայց իշխանությունը դիմադրել է և այն ինչ որ կատարվեց սեպտեմբերի 13-ին առանց չափազանցության կարելի է համարել մեր քաղաքացիական հասարակական, քաղաքական ուժերի հաղթանակը։ Վերջապես իշխանությունները կատարեցին այդ պահանջը առանց հղումներ տալու Վենետիկի հանձնաժողովին, առանց հղումներ տալու սահմանադրական դատարանի երկու դատավճռին և իհարկե մեզ համար բոլորիս համար հասկանալի է, որ սրանով կարելի ասել, որ ընտրակերտիկների լրջագույն ծավալը մոտ 5,600,000 ձայներ, այն հավելագրումները, որ կատարվում էին բացականների և չմասնակցած քվեարկողների փոխարեն, փաստորեն այդ պաշարը իշխանությունը հանձնեց և սա առաջին անգամ ընտրությունները Հայաստանում էլի պարզ է, որ շատ անհավասար պայմաններում, քանի որ ընտրակաշարքի բաժանման և ադմինիստրատիվ ռեսուրսների կիրառման հնարավորությունները մնում են, բայց այնուամենայնիվ թեկուզ այդ անհավասար պայմանում ստեղծում է մի նոր իրավիճակ, որտեղ հնարավոր է իշխանության փոփոխությունը ընտրությունների միջոցով։ Եվ արդեն մեզանից է կախված քաղաքական ուժերի ակտիվությունից, քաղաքացիական հասարակության ակտիվությունից, ժողովրդի ակտիվությունից, արդյոք մենք կօգտվենք այս հնարավորությունից, եթե լինենք բավարար չափով վճռական, հետևողական, նվիրված, ես վստահ եմ 2017 թվականի ապրիլի 2-ը կարող է դառնալ շրջադարձային Հայաստանում ժողովրդավարության հաստատման առումով։ Այս գնահատական ընտալուց հետո անցնեմ վարչապետի, նորանշանակ վարչապետի մուտքին ազգային ժողով։ Գիտեմ, որ սա բոլորից հետաքրքրող թեման է, բոլոր հարցերը սրան են ուղված։ Ես կարծում եմ, որ իհարկե վաղ է տալ գնահատականներ նրա գործունեության մասին, իրականում սովորաբար գոնե թողնում են կառավարությունը ձևավորվի և գոնե մի 100 օր տալիս են և դրանից հետո կերևա կոնկրետ անձնավորության, կոնկրետ վարչապետի և նրա ձևավորված թիմի գործունեության արդյունքները, բայց մենք կարող ենք, չսպասելով այդ 100 օրվա ավարտը, մի քանի հարցադրումներ անել հիմա և տեսնել, թե այդ հարցադրումներին ինչ պատասխան պետք է տա նրա թիմը կամ իշխանությունը։
Առաջի հարցադրումը արդեն արել եմ, մեզ համար ակնհայտ է, որ ով էլ գա վարչապետ այս կոռումպացված միջավայրի մեջ, որտեղ պարլամենտի մեծամասնությունը դա կեղծված ընտրություններով ընտրված օլիգարխների և մինի օլիգարխների մի համակցություն է, այդ վիճակում, երբ որ ռեժիմը ինքը հիմնված է, ինչ ասեմ, մենաշնորների, ապօրինի արտոնությունների վրա, այդ վիճակում ինչ պետք է անի որևէ վարչապետ, եթե նա փորձի ապամոնտաժել այդ համակարգը, ինչպես որ մենք ենք Հայազգային կոնգրեսն է առաջարկում, դա կնշանակի վերջ ռեժիմին, ու բնական է, որ դա հնարավոր չէ, որովհետև դա նշանակում է ընդհանրապես նոր քաղաքական համակարգ, նոր մեծամասնություն և այլն և այլն։ Այնպես որ բնականաբար մենք սպասելիքներ չունենք, մենք միշտ էլ ասել ենք, որ պետք է հիմնովին փոխել այն քաղաքական և տնտեսական համակարգը արատավոր, որ այսօր գոյություն ունի Հայաստանում։ Երկրորդ հարցադրումը, որ կուզեի անել, հիմնվելով վարչապետի արդեն կատարած որոշ հայտարարությունների վրա, մեկն այն է, որ ինքը շարնակեց այն արատավոր գիծը, որի մասին մենք վաղուց արդեն ասել ենք, որը այս իշխանության հիմնակարն է և ինչ-որ իմաստով հաստատում է այն, ինչ-որ ես նոր ասացի, դա այն է, որ խոսելով մենաշնորների մասին, նա ասեց, որ մենաշնորը վատ է, եթե ձևավորվել է ադմինիստրատիվ որոշումներով և եթե այն ձևավորվել է մրցունակ միջավայրում, ուրեմն ինքնին դա վատ չէ։ Այստեղ մենք խորը հակասություն ունենք և նախորդ կառավարությունների հետ և այս հրճակած սկզբունքի հետ արդեն նորանշանակ վարչապետի կողմից, մենք կարծում ենք, որ անգամ եթե մրցունակ միջավայրում ձևավորվել է մենաշնոր, նա չարիք է։ Եվ եթե ամերիկացիները այդպես չկարծեին, երբ որ 1890-ական թվականներին Ռոքֆելլերը շատ մրցունակ միջավայրում մենաշնորեց նավթի արտադրության բիզնեսը, ամերիկացիք այդ ժամանակ չէին մտցնի հակամենաշնորային օրենքներ և այո մրցունակ միջավայրում ձևավորված մենաշնորը չէին քանդի, բայց եկեք ու տեսեք, որ Միացյալ Նահանգներում տնտեսության գլխավոր հաջողությունները և զարգացումները կապված են եղել հենց հակամենաշնորային ակտիվ քաղաքականության հետ։ Այն ինչ որ ասեց Կարապետյանը, դա ըստ էության մենաշնորի ապոլոգիա էր, մենաշնորի պաշտպանություն էր։ Եվ այստեղ միգուցե խոսեց իր անցյալը կապված կամ ներկան, դա էլ է հարց, կապված Գազպրոմի հետ։ Երկրորդ